Մեկ այլ խնդիր, որը մտահոգող է մեզ համար, բայց սա պետք է կանխարգելի ճահազանգ լինի մեր կողմից, այն է, որ ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ են հայտնվել Արցախի պաշտպանության բանակի որոշ զինծառայողների մարմիններ և հաշվի առնելով 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ և մի շարք այլ ժամանակահատվածներում այն դեպքերը, որ ադրբեջանական զինծառայողները հայ զինծառայողների մարմինների և հենց կենդանի զինծառայողների հանդեպ հանցագործություններ են կատարել բավականին կոպտագույն, պատերազմական հանցագործություններ և մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, մասնավորապես գլխատման դեպքեր են արձանագրվել 16 թվականին հենց ICC ոճով, եղել են մարմինների խոշտանգման դեպքեր, դիակների դիակապտության դեպքեր, ինչի հետևանքով կոպիտ կերպով խախտվել են այդ անձանց և նրանց հարազատների բազմաթիվ իրավունքներ։ Այժմ վտանգը շատ մեծ է, որ այդ մարմինների, ներկայումս նրանց վերահսկողության տակ գտնվող մարմինների հանդեպ էլ նմանատիպ ոտնձգություններ կկատարվեն։ Այս առումով պետք է ևս պատշաճ ուշադրության տակ պահել և միջազգային հանրությունը շատ արագ կանխարգելիչ միջոցներ պետք է ձեռք առնի ու նաև փորձենք մարդասիրական համապատասխան միջոցառումներով վերադարձնել դիակները։ Այս ամենը, բոլոր հանցագործությունները, որոնք թվարկեցի և նաև վտանգները, բավականին մեծ չափով բխում են ադրբեջանական հասարակության և իշխանությունների մեջ լայնորեն տարածված հայատյացության պետական քաղաքականությունից։ Տարիներ, տասնամյակներ շարունակ Ադրբեջանում պետության կողմից վարվել և խրախուսվել է հայատյացության ընդգծված քաղաքականություն, ամեն կերպ հերոսացվել և պարգևատրվել են այն անձինք, որոնք սպանել են հայերի, ներառյալ քաղաքացիական անձանց, և նույնը կրկնվել է 2016 թվականին, երբ օրինակ մի զինծառայող գլխատել է հայ զինծառայողներից մեկին, լուսանկարը հրապարակել է, դրանից հետո նախագահ Ալիևը հրապարակավ նրան պարգևատրել է։ Հայտնի դեպքը նաև Ռամիլ Սաֆարովի, որը 2004 թվականին հայ սպային քնած հյուրանոցում, երբ քնած էր անզեն վիճակում Բուդապեշտում գլխատեց կացնով, դրանից հետո դատապարտվեց ցմահ պատժի Հունգարիայում, 2012 թվականին կոռուպցիոն սխեմաներով վերադարձվեց Ադրբեջան և անմիջապես ներում շնորհվեց ու փաստացի հերոսացվեց իշխանությունների և հասարակության կողմից։ Այսինքն այս և բազմաթիվ այլ դրվագներ ցույց են տալիս, որ Ադրբեջանում առկա է ընդգծված հայատյացության քաղաքականություն, որը լրացուցիչ լարվածություն և վտանգներ է առաջացնում պատերազմական գործողությունների ժամանակ և ինչ-ինչ ճակերտավոր բարենպաստ պայմաններում կարող է հանգեցնել նաև Արցախի բնակչության հանդեպ ցեղասպանական գործողությունների։ Բարեբախտաբար մեր պաշտպանության բանակը, մեր զինված ուժերը համապատասխան միջոցներ է ձեռք է առնում Արցախի բնակիչների անվտանգությունը ապահովելու համար։ Այսքանը փաստական մասով և որպես գնահատական ու կոչ, ինձ համար, որպես մարդու իրավունքների պաշտպան, շատ կարևոր է, որ այս հանցագործությունները և վտանգները պատշաճ կերպով արձանագրվեն և մեր կողմից, և լրագրողների կողմից, և նաև միջազգային հանրության կողմից, սակայն առանձնացնենք երկու մասի միջազգային հանրությունը, մեկը միջազգային իրավապաշտպան համայնքն է, որը կոչված է և պարտավորված է ցանկացած վայրում, անկախ քաղաքական
կարգավիճակից, իրավական կարգավիճակից աջակցել մարդու իրավունքների պաշտպանությանը, եւ երկրորդը միջազգային քաղաքական հանրությունը, այսպես ասեմ, որը նույնպես պարտավորություններ է ստանձնել միջազգային տարբեր փաստաթղթերով, բայց ցավոք սրտի երկուսն էլ փաստացի Արցախի հանրապետություն չեն այցելում, Արցախի հանրապետությունում առնվազն վերջի 10-15 տարվա ընթացքում նաև ադրբեջանական ճնշումներին տուրք տալով որևէ կերպ գործունեություն չեն ծավալում, խուսափում են նույնիսկ ուղիղ շփումներից, ինչը միանշանակ դատապարտելի է եւ ես խիստ կերպով նշում եմ, որ դա մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից երկերեսանիություն է։ Ու այս կազմակերպությունները իմ կարծիքով իրավունք էլ չունեն մարդու իրավունքների մասին խոսելու, եթե ընտրողաբար են խոսում, եթե ամենաշատ կարիքը ունեցող հասարակությունների ու խմբերի իրավունքների պաշտպանության ուղղությամբ պատշաճ քայլեր չեն ձեռնարկում։ Այդ պատճառով եւ այդ համատեքստում իմ հորդորն ու պահանջն է, որ միջազգային հանրությունը պատշաճ կերպով գա տեղում գրանցի այս հանցագործությունները եւ համապատասխան գործողություններ կատարի, ոչ թե ուղակի խոսի։ Այդ գործողությունները պետք է ներառեն հստակ պատժամիջոցներ Ադրբեջանի Հանրապետության եւ նրա իշխանությունների դեմ։ Քանի որ բացի ներսում իրենց հասարակության, իրենց քաղաքացիների իրավունքները խախտելուց լայնածավալ, որի մասին միջազգային հանրությունը պարբերաբար բարձրաձայնում է, նրանք արդեն տեսնում են, որ հայերի ու հատկապես Արցախի հանրապետության բնակչության իրավունքներն են լայնածավալ խախտվում ու համակարգված կերպով խախտվում։ Ընդ որում կյանքի իրավունքը եւ մի շարք այլ հիմնարար իրավունքներ են այս տեսանկյունից խախտվում։ Հետևաբար համապատասխան գործողությունները պետք է ներառեն տնտեսական պատժամիջոցներ, ռազմական գործարքների առևտրի հանդեպ հստակ պատժամիջոցներ, քանի որ մենք արդեն բազմաթիվ ապացույցներ ներկայացրել ենք, որ այդ սպառազինությունները, որոնք ձեռք են բերում տարբեր երկրներից, լայնորեն կիրառվում են նաև քաղաքացիական բնակչության դեմ։ Եվ սա ի դեպ նշեմ, որ շատ լուրջ պատասխանատվություն է դնում նաև այս զենքերը վաճառողների վրա, բոլոր պետությունների, որոնք զենք են վաճառում Ադրբեջանին։ Այս պետությունները միանշանակորեն աջակցում են ցեղասպանական գործողությունների կամ դրա վտանգի առաջխաղացմանը, զարգացմանը։ Հետևաբար, եթե լրացուցիչ հանցագործություններ կատարվեն ու նաև առ այսօր կատարված հանցագործությունների մասով, այս երկրները պետք է պատասխանատվության ենթարկվեն եւ գոնե սրանից հետո պետք է զերծ մնան Ադրբեջանին զենք վաճառելուց։ Այսքանը, եթե որևէ հարց կա, մեծ սիրով պատրաստ եմ պատասխանել։ Բացի քաղաքացիական օբյեկտներից եւ քաղաքացիական անձանցից վերջին մի քանի օրին շատ ակտիվ թիրախավորվում է հակառակորդի կողմից նաեւ լրատվական խմբերը։ Ես ցանկանում նշեք վերջին երկու օրվա ընթացքում ինչ տենդենց եք նկատում նորից շարունակվում են նրանց այդ ակտիվությունը լրատվողների նկատմամբ, թե դադարել է։ Այո, այդ դեպքերին ես անդրադարձել եմ նախորդ ասուլիսների կամ հայտարարությունների ժամանակ, բնականաբար կատեգորիկ դատապարտելի են այդ դեպքերը, առնվազն երկու դեպք է առկա, որ լրագրողական խմբերը ուղիղ կերպով թիրախավորվել են, մեկը Մարտունիում, ինչի հետևանքով նաև 3 թե 4 լրագրող վիրավորվեց, 4, որից երկուսը ֆրանսիացի, երկուսը հայ, եւ այդ դեպքի վերլուծությունը ցույց է տալիս, որ նպատակային թիրախավորում էր, քանի որ Մարտունի քաղաքի կենտրոնն է հենց թիրախավորվել եւ
նաև փորձառությունը ցույց է տալիս, որ իրենք միշտ հրետակոծությունից առաջ ԱԹՍ-ով հետախուզական թռիչք են իրականացնում, տեսնում են, թե տեղանքում ինչ կա եւ ովքեր կան, հետո են հրետակոծությունը սկսում։ Իսկ լրագրողական խումբը այդ ժամանակ նկարահանումներ էր կատարում Մարտունի քաղաքի կենտրոնում եւ նաեւ տարբերանշաններով էին եւ լրագրողները եւ նաեւ նրանց մեքենաները։ Այդ պատճառով բավարար հիմքեր ունենք պնդելու, որ սա թիրախային հարված էր լրագրողների հանդեպ եւ երկրորդը Մարտակերտում միկրոավտոբուսը թիրախավորվեց, բարեբախտաբար վիրավորներ չկային, բայց կարծես թե սա էլ հստակ թիրախավորում էր, որովհետեւ էլի տարբերանշանը առկա էր։ Այս երկու օրվա ընթացքում ուղիղ ահազանգ լրագրողների